Հայ արծիվներ, Armenian Eagles հիմնադրամը նաև ուղերձը հղել, որը ես այս պահին իր ծանունից կընթերցեմ։ Հայաստանն ապրում է իր պատմության վարդագույն ժամանակաշրջաններից մեկը։ Վերջին 4 տարիներին մենք բախվել ենք ամենատարբեր խոչընդոտների, հետընթացների եւ հիասթափությունների, որոնց գագաթնակետը 44-օրյա պատերազմն էր։ Գործ ունենք համատարած ապակող ներոշվածության եւ հուսազրկության հետ, որ ստիպում է մեր շարքերի անգամ ամենանվիրյալ հայրենասերներին մտածելու հանձնվելու մասին։ Բայց չնայած դրան, մենք շարունակում ենք մեր պայքարը հանուն ավելի լավ Հայաստանի եւ դա շնորհիվ հայրենասերների փոքրաթիվ խմբերի, որ ոգեշնչում են մեզ հայրենիքին իրենց նվիրվածությամբ։ Մեզ համար այդ խմբերից ամենակարևորը Հայկական նախագիծ գիտակրթական հասարակական կազմակերպությունն է, որը համահիմնադրել են գերհորակավորված եւ տաղանդավոր անձինք, որոնք չեն հանձնվում հանուն Հայաստանի պայքարում։ Տարիների ընթացքում մեր կազմակերպությունը Հայ արծիվներ հիմնադրամը աշխատել է բազմաթիվ Հայաստանանպաստ հասարակական կազմակերպությունների եւ խմբերի հետ։ Հայկական նախագիծը դրականորեն առանձնանում է մեր համագործակցությունների շարքում, շնորհիվ այն ահռելի ներուժի, որ ունի այս կազմակերպությունը։ Մեր խոսքն ուղղելով այսօրվա շրջանավարտներին ուզում ենք ասել, որ դուք ունեք այդ ուժը, փոխելու մեր ազգային պատմության ընթացքը։ Մեր ժողովուրդն ապակող ներոշված է, հիասթափված եւ շփոթված։ Մարդիկ խորտակվում են կեղծ լուրերի, ապատեղեկատվության եւ ստի օվկիանոսում, որոնք բոլորը նախատեսված են վերացնելու մեզ։ Դուք շրջանավարտները այժմ զինված եք գիտելիքներով եւ հմտություններով, որ անհրաժեշտ են ճիշտ կողմնորոշելու եւ դուրս բերելու ազգին այս խավարից։ Դուք պետք է լինեք առաջնորդներ այն բոլոր համակարգերում եւ իրավիճակներում, որում կհայտնվեք։ Այն գիտելիքները, որ ստացել եք, պարտավոր եք կիսել, որքան հնարավոր է շատ մարդու հետ։ Դուք պետք է ճամփա հարթեք անտարբերության եւ ապատեղեկատվության ճիրաններից մեր ազգին հանելու համար։ Մենք շարունակում ենք հուսավար մնալ հանուն Հայաստանի մեր պայքարում, իմանալով, որ կան ձեզպես անհատներ, որոնք մի օր կառաջնորդեն մեր ազգին։